Իմ մեկնած ձեռքում արդարության զենքն է, և եթե որևէ մեկը կսեղմի միայն, ես միայն երջանիկ կլինեմ։ Հայաստանի Հանրապետության ազգային հերոս Մովսես Գյորգիսյան։ Ողջույն, հանրային եթերում Մարտիկ հաղորդաշարն է, և ձեզ հետ է Տիգրան Մակարյանը։ Մարտիկի զինվորն է շարքային Հովսեփ Մոսինյանը, հանգիստ, հավասարակշռված, ակնբախ խելացի երիտասարդ։ Հիշեք Հովսեփի դեմքը, շատ հավանական է, որ նա ապագա մեծ գիտնական է, համենայն դեպս ներկայում ամեն ինչ այդ մասին է հուշում։ Շարքային Մոսինյան, ինձ մոտ։ Պարոն կապիտան, Շարքային Մոսինյան եկացել է ձեր ամանով։ Ողջույն Հովսեփ, Մարտիկ հաղորդաշարն է հյուրընկալել քեզ։ Մենք այսօր այստեղ ենք եկել, որպեսզի ծանոթանանք քո ծառայության և կարորիայի հետ։ Հուսով եմ կներկայացնես մեզ։ Սիրով, անպայման։ Սովորել եմ Երևանի պետական ճարտարագիտական համալսարանի քիմիայի ֆակուլտետը, այնուհետև ընդունվել եմ մագիստրատուրան ու եկել եմ ծառայության։ Դու ավարտել ես քիմիական ֆակուլտետը և այժմ ծառայում ես քիմիական զորքերում։ Քո ցանկությունը որևէ դերակատարություն ունեցել է։ Հաշվի առնելով իմ մասնագիտությունը ուղարկել են քիմիական զորքեր։ Քիմիական զորքերը կատարում են ճառագայթային, քիմիական, կենսաբանական հետախուզություն, տեղանքի, ջրամատակարարման աղբյուրների, ռազմական տեխնիկայի, հանդերձանքի վարակազարծում։ Մեր զորամասը Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումների միակ զորատեսակն է, ռադիացիոն քիմիական կենսաբանական պաշտպանությունն է, որը նախատեսված է արտաքին ագրեսիայից, վթարներից, քիմիական կենսաբանական ռադիացիոն վտանգներից պաշտպանելու, ինչպես նաև հրանետային հրկիզող զենքերով հակառակորդի կենդանի ուժը ոչնչացնելու համար։ Անձամբ ես մասնագիտությամբ քիմիկ հետախույզ եմ։ Քիմիական հետախուզության նպատակն է բացահայտել շրջակա միջավայրի, ռազմական օբյեկտների քիմիական վարակման աստիճանը։ Քիմիական հետախուզությունը իրականացվում է ինչպես քիմիական ստորաբաժանումների, այնպես էլ բոլոր զորատեսակների հետախուզական ստորաբաժանումների ուժերով։ Նախքան բանակ գալը, ցանկացել ես ծառայել հենց այսպիսի նշանակություն ունեցող զորքերում։ Ճիշտ ասած, ոչ, ես միշտ ուզեցել եմ լինել դիպուկահար, բայց դժգոհ չեմ, ուրախ եմ իմաստով։ Ես էլ եմ դա ցանկացել։ Ուրախ եմ իմաստնագիտության համար, ունի իր կարևոր գործառույթները, մենք պատրաստ ենք պատերազմի ժամանակ գործնականում կիրառել մեր մասնագիտական հմտությունները։ Թունավոր նյութերի կիրառումը, գլխի վայր շրջած պատերազմի մասին բոլոր պատկերացումները, թունավոր գազերի դիմաց ցանկացած թվաքանակի զինվորներ և ցանկացած որակի զենք անզոր են։ Քիմիական զինման մարաթոնի մեջ ներգրավվեցին բոլոր երկրները։ 1915 թվականի ապրիլից թույնը դարձավ մասսայական ոչնչացման և մասսայական օգտագործման թիվ 1 զենք։ Բայց պատերազմում թույների օգտագործման պատմությունը հազարավոր տարիների թվագրություն ունի։ Դեռ քարե դարի մարդը նիզակի ծայրին տարբեր բնական թույներ էր կսում։ Նման նետով հասված անգամ թեթև քերծվածքը մահացու էր։ 18-ից 19-րդ դարերում թույների մասսայական օգտագործումը ռազմական ստրատեգիայի մաս է դառնում։ Քանի տարեկան ես? Ես 20 տարեկան եմ։ Եվ արդեն որքան ժամանակ է, որ ծառայում ես? Արդեն 6 ամիս է, ինչ ծառայում եմ։ Երբ առաջին անգամ մուտք գործեցիր զորամաս, ինչը քո վրա շատ մեծ ազդեցություն թողեց։ Հաջորդ օրը առավոտը, վերկացը 6:30։ 6:30 ես սովոր չէի, ճիշտ ասած։ Շատ դժվար ես հարմարվել։ Շատ հեշտ եմ հարմարվել, շատ սիրով։ Դրան նպաստել են նաև մեր զինծառայակից ընկերները, մեր սերժանտները, մեր սպայակազմը։ Հովսեփը բանակի մասին խոսում էր հանգիստ, ներքին հանգստությամբ, ներկայացնում էր ոչ թե գրքային տերմիններով, այլ իր և միայն իր բառերով։ Ասում էր մտքեր, որոնք լիարժեքորեն իրենն են։ Իսկ մեզ այդ ամենում ոգևորում էր նրա ինքնավստահությունը իր իսկ խոսքերի հանդեպ։ Հովսեփ, մենք ունենք քեզ համար պատրաստած մի անակնկալ։ Այսօր այստեղ մեզ հետ այս զորամասը եկել շատ հայտի մի դերասանուհի, և նշեմ, որ հատուկ այստեղ եկել, որպեսզի ծանոթանա քեզ հետ։ Կարծում եմ չարժե նրան երկար սպասեցնել և մոտենանք ծանոթանանք նրա հետ։ Համաձայն եմ։ Մեր այսօրվա հյուրն է իսկական գեղեցկուհի, սպորտսմենուհի, կոմեդիտուհի, Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտը կարմիր դիպլոմով ավարտած դերասանուհի և վերջապես անսահման մեծ սիրտ ունեցող մարդ՝ Նաիրա Մովսիսյանը։ Նաիրա, հասցրեցի ծանոթանալ թե սա ինչ գունդ է։ Մոտավորապես, բայց ոնց հասկանում եմ, ինքը տարբերվում է մնացած զորամասերից, ավելի կոնկրետ կարելի է ներկայացնել։
Անպայման մեր զորամասը տարբերվում են ասած ձեռատեսակներից, իր գործառույթներով, իր մարտական առաջադրանքներով։ Մեր զորամասը ռադիացիոն քիմիական կենսաբանական պաշտպանությունն է։ Լավ, Հովսեփ, կարող ենք համասնագիտությանը գործով ծանոթանալ։ Այո, գնանք ծանոթանանք։ Սա մեր անհատական պաշտպանական միջոցներն են, լրագրազմը։ Նախատեսված է ռադիացիոն քիմիական կենսաբանական վարակներից պաշտպանվելու համար հատուկ հյուսվածքի կտորը, որը որոշ աստիճանով նվազեցնում է վտանգը։ Ոնց որ այլ մոլորակայինների կողքում հայտնված լինեմ, ուղղակի ինձ հետաքրքիր է այս ամեն ինչի հագնել, հանել։ Ինչքան ընթացք է պետք, որ մարդ սովորի այդքան։ Դասաprocessներ բարբերաբար լինում են։ Հագնելու համար կա նորմատիվներ։ 3:45 վայրկյանում արդեն 5-ի ցուցանիշ է։ Այս զրահամեքենան ինչի համար է նախատեսված։ Մեքենան BTR 80 զրահավատ մեքենա է։ Ռազմական հանրագիտարանից։ Ճառագայթային ու քիմիական հետախուզության մեքենա։ Սովորաբար բարձր անցողունակության զրահապատ թրթուրավոր կամ անբավոր մեքենա, որը զինված է ճառագայթային, քիմիական եւ ոչ յուրահատուկ կենսաբանական հետախուզության սարքերով։ Մեքենայի հաշվարկ բաղկացած է 3 հոգուց՝ քիմիկ վարորդից, քիմիկ հետախուզից եւ հաշվարկի հրամանատարից։ Այսինքն յուրաքանչյուր զինվոր այդ ամեն ինչի մասին գիտի։ Գիտի, բայց նեղ մասնագիտությամբ տիրապետում է իր անվստահված գործին։ Մենակ, այսինքն այս տարածքում ա, որ այսքան տեղեկություն ունեք այս ամեն ինչից, թե առհասարակ Հայաստանի բոլոր զորամասերը։ Մեքենան համազորային չէ։ Այսինքն կա համազորային մակնիշ, բայց կահավորված այլ սարքավորումներով։ Հատուկ դրված է ձեր զորամասի համար։ Մեր զորամասերը ինչ հետաքրքիր, եթե օրինակի համար երկրում աստված չանի, պատերազմ կամ բան լինի, հաստատ չեն դնելու ամեն մեկին հարցն դու որ մասից ես, արի ես մեքենայով գնա, դու գնա կռվի, դրա համար կարծում եմ որ պատ չեր լինի, որ ամեն զորամասում էլ տեղյակ լինեին, թե ինչից տեղյակ են, բայց ոչ այսպես խորացված, ոնց որ այստեղ պետք է խորացնել։ Եվ այսպես հնարավորինս ամեն ինչ ասված է, բազմաթիվ բարդ ու անհասկանալի տերմինաբանությամբ ներկայացված, սակայն քիմիական պաշտպանություն կամ հարցակում ասվածի մեջ ամենատպավորիչը եւ ամենավտանգավորը այն պրոցեսն է, որը կատարվում է մարտադաշտում։ Հիմա ինչ գործողություններ են կատարվելու։ Տվյալ պարապմունքի ժամանակ մենք պարապելու ենք, թե ինչպես են ՌԿՀ ջոկը գործելու քիմիական պայթյունի ժամանակ, այսինքն երբ որ տարածքում թշնամին օգտագործելու է քիմիական զենք, որից հետո տվյալ ջոկը պետք է կատարի իր մարտական առաջադրանքը։ Շատ լավ, իսկ հակագազ դուք ել եք դնելու։ Սովորեցնելու համար, որպես կանոն, որպես օրինակ, ես ամենաառաջինը պետք է գրեմ հակագազը, որ բոլորի համար օրենք լինի դա։ Իսկ կարող ենք մենք էլ մասնակից լինել։ Ահա կարող եք։ Եթե ես գեստափոխությամբ չեմ զբաղվելու որպես կանացի սերի ներկայացուցիչ, միակ եւ անկրկնելի կարելի է այսպես մտնել։ Առանց անհատական պաշտպանական միջոցների չի կարելի։ Գործի անցնենք։ Մեր հյուրը ոգևորված էր։ Շուրջ բոլորը ամեն ինչ հետաքրքիր եւ անհասկանալի էր թվում, ինչպես ինքն էլ ասաց, հայտնվել էր նոր մոլորակում, որտեղ սակայն շատ քիչ բան գիտեր։ Նաիրայի համար ինչ որ բանից գլուխ չհանելը պատվի լուրջ հարց է, քանի որ կյանքում նրա նշանաբաններից է։ Եթե որևէ տեղ ես ներկա եմ, ուրեմն պետք է հասկանամ ամեն ինչ։ Եթե որևէ գործում մասնակից եմ, պետք է անեմ առավելագույնը։ Ոստի Տիգրանին ուղարկեցինք հակնվելու եւ մեր սիրելի հյուրը նախաձեռնությունն իր ձեռքը վերցրեց։ Շատ հետաքրքիր է, հիմա ինչով է զբաղված մեր հաղորդավարը եւ նաեւ զինծ առայողը։ Ես ելում հակում ես նին համազգեստ է։ Տիկ, իսկ առհասարակ զինվորները խուսափում են ես հակուստը կրելուց։ Հա, դու ո՞նց ես վերաբերում դրան։ Խուսափել մարտի դաշտում մահանեն, զոհվեն։ Չէ, հիմա օրինակ որ դու հակում ես հաջողվում ես հակում։ Տիկ, կարելի է քեզ մի հարց տալ եւս։ Իսկ դու երբևէ հակագազով վազած կաս։ Բավականին երկար։ Այսինքն գուբախտի փոխարեն դու վազել ես հակագազով։ Չէ, ինչի գուբախտ, ես օրինակելի զինվոր եմ եղել, Նաիրաջան, ես այդպեսի բան չեմ արել, որ ինձ գուբախտ հասնի։ Ասեմ, որ հիմա ընդհանրապես քո ասած գուբախտ հասկացողությունը այլևս գոյություն չունի։ Բայց այդ դեպքում ինչպես են զինվորին փորձում պատժել իր սխալ արարքների կամ գուցե ճիշտ իր համար արարքների համար։ Գոյություն ունեն կարգապահական գումարտակներ, բայց դրա մասին մի փոքր ուշ։ Հիմա մենք տեսնում ենք, թե ինչպես է նա խեղտվում, ոչ թե շնչում։ Լավ է։ Շատ։ Ասում եմ, լավ է։ Շատ։ Շատ լավ։
Դուք հիվանդ եք տղա։ Ղրիմի պատերազմում Սևաստոպոլի պաշարման ժամանակ 1854-55 թվականին անգլիական զորքերը թունավոր գազեր են օգտագործում, որպեսզի ստիպեն ռուսական զորքերին դուրս գալ ինժեներական կառույցների միջից։ Նույն այդ ժամանակ պաշարված Սևաստոպոլում ռուս վիրաբույժ Պիրագովը յուրահատուկ վիրահատություններ է անում։ Դաշտային պայմաններում կարողանում է ազգայացնել զինվորներին։ Եթերի սնուցման համար Պիրագովը հայտնագործել էր հատուկ դիմակ։ 60 տարի անց ևս մեկ ռուս գիտնական, հայտնի քիմիկ Զելինսկին, օգտագործում է Պիրագովի դիմակի սկզբունքը զինվորների կյանքը փրկող մեկ այլ սարք ստեղծելու նպատակով, որը կոչեց հակագազ։ Այլևս գազային հարցակման ցանկացած նշանի դեպքում կարելի էր ակնթարթորեն փրկության միջոցներ ձեռնարկել։ Այն աման լվանալու ձեռնոցներն են նման։ Դու բանակը շփոթել ես կենցաղի հետ։ Կներես, կե բանակում էլ իր տեսակի մեջ կենցաղով են զբաղված, մարդիկ ապրում են, չէ՞։ Աման լվալու ձեռնոց, հա։ Ես ընդհանրապես չեմ էլ կրել այդ ձեռնոցը, որտեղ ես փորձում կենցաղից հեռու մնալ ու մնալ միայն արվեստի մեջ։ Բայց հետաքրքիր է, մարդիկ ողջ մնալու համար ինչ ասես չեն հորինի։ Հապա մեռնելու համար ինչեր են ստեղծում, դու մենակ պիտի իմանաս։ Մի հատ բան ասես, որ մարդ ստեղծել է մեռնելու։ Զենքերը, նույն էս սարքը, որ ստեղ տեսնում ես, ոչ միայն պաշտպանվելու համար է, այլ նաև սպանելու։ Փաստորեն ես ավելի լավ եմ տեղյակ մարդու կյանքի և մեռնելու հետ կապված, քան մեր հենց զինվորը և հաղորդավարը և դերասանը։ Ասում եմ, մի քիչ ցուրտ է արագացրու։ Ջոկ, քիմիական հետախուզությունը սկսել։ Այստեղ եւ դրանով 10 անգամ սենս օդ ենք ներմրում այս ամպուլայի մեջը, հետո հանում ենք եւ սրահից համեմատում ենք այս փորձնական ամպուլայի, եթե գույնը փոփոխվում է, որ օդում կա թունավոր վարը։ Հիմա այսինքն օդում չկա ոչինչ։ Կա, ոչ մի թունավոր վարը չկա օդում հիմա։ Մենք չենք խաբի ձեր ծխերով։ Նրանք չեն խաբում, բայց թունավոր գազերի պատմական առաջին կիրառությունը իրականում հենց մի մեծ խաբկանք է եղել։ 1915 թվականի ապրիլի 22-ին առաջին համաշխարհային պատերազմը թվում էր դադարի մեջ էր։ Երկու ճակատի զինվորներն էլ բելգիական Դնիպր քաղաքի մոտակայքում վայելում էին հանգստությունը։ Երեկոյան ժամը 5-ին ֆրանսիական բանակի ժամապահը կանաչ ամպ նկատեց։ Գարնանային քամին փչում էր գերմանական դիրքերի կողմից և ամպը մոտեցնում ֆրանսիական դիրքերին։ Ֆրանսիացի զինվորները գիտեին, որ գերմանացիները իրենց հարձակումները ծխի վարակույրով են սկսում, իսկ ծխի տարօրինակ գույնը գերմանական նոր հնարամտություն համարեցին։ Տագնապ հայտարարվեց։ Փախուստի փոխարեն ֆրանսիացիները լրացուցիչ ուժեր մոտեցրին դիրքերին։ Նրանք շատ ուշ հասկացան, թե ինչ է մտածել թշնամին։ Կանաչ մարախուղի միջից երևացին գերմանացի հետևակայինները։ Վերջինն ինչ հասցրին նկատել ֆրանսիացիները, սպիտակ թաց կտորներն էին, որոնցով ծածկված էին հարձակվողների դեմքերը։ Հասնելով թշնամու խրամատներին, գերմանացիները բացահայտեցին, որ պաշտպանվողներ այլևս չկան։ Ողջ զորքը ոչնչացվել էր առանց գետ 1 կրակոցի։
Այդ օրը գերմանական զորքերը ռմբակոծել էին անտանտյան դիրքերը թունավոր գազով։ 5 րոպեում 170 տոննա թունաքիմիկատը տարածվել էր 6 կիլոմետր հեռավորությամբ։ 15,000 մարդ թունավորվել էր, որից 5,000-ը մահացել։ Նկարահանախումբ բաղակում աստուխը վտանգավոր է, թե ոչ։ Ոչ, վտանգավոր չէ առողջության համար։ 1915 թվականի մայիսի 31-ին ֆրանսիացիների դեմ հաջող գազային հարձակումից հետո 1 ամիս անց գերմանական իշխանությունները հրահանգում են նույն մեթոդը կիրառել նաև ռուսների դեմ։ Արդեն կես տարի է, ինչ համառորեն պաշտպանվում է Վարշավան։ Գերմանացիները ռմբակոծեցին ռուսական դիրքերը քլորի և վասկենի լուծույթով։ Ինչպես ֆրանսիական տարբերակում, այստեղ նույնպես ակնկալում էին, որ այլևս պաշտպանվողներ չեն լինի, բայց արքայական զորքերը 1 տարի առաջ նախապատրաստվել էին իրադարձությունների նման շրջադարձին։ Մոսկվայում հակագազեր էին պատվիրվել, բայց այդ տարօրինակ բեռներով գնացքները սովորաբար ուշանում էին։ Առաջնահերթությունը տրվում էր հայտնի զինամթերք և զինվորներ տեղափոխող գնացքներին։ Հարձակվող գերմանական ջոկատները հանդիպեցին խիզախորեն կռվող զինվորների, ովքեր սակայն ոչինչով պաշտպանված չէին թունավոր գազից։ Հակագազով բեռնված գնացքները ուշացան 3 ժամով։ Դրանք կարողացան օգտագործել միայն դիակները հավաքելու համար։ Ուշացման գինն էր 10,000 թունավորված զինվոր։ Ես չեմ հասկանում, հերիք, չեմ ես թունավոր եք։ Այստեղ իրականում ոչ մի վտանգավոր բան չկա, սրանք ուղակի ծխախողարկում է, այսպես ասած, արձակում է բավականին շատ ծուխ քողարկվելու համար։ Ես շատ ուրախ եմ, որ դուք ես ամեն ինչով տարված եք, բայց ժամանակը չի, գնանք հաց ուտենք։ Իսկ երբ դեռ ճանապարհին էինք, Նայրան մտավ խանութ, առևտրի մի ամբողջ արարողություն իրագործեց և անկեղծ կասկածում էր, որ զինվորներն ուտելու բան չունեն, ու որքան էր ուրախացել, երբ բախվեց անակնկալ իրականությանը։ Զինվորը ինչ ա վիճակդ։ Այս դեպքում ես զինվոր չեմ։ Իսկ սա ինչ է, Նայրա։ Առհասարակ ընդունված է, որ զինվորին տեսության գնալուց սպորտադիր պետք է ուտելիքներ, տարբեր բաներ տանել, ես էլ փորձեցի ինքս վերցնել որոշակի բաներ, որոնք կարծում եմ պետք կգան զինվորներին թե ուտելու, թե ընդհանրապես օգտագործելու համար։ Շատ լավ է սարել, շատ ողջունել է, բայց ասեմ, որ մեր զինվորները ամեն ինչ էլ ունեն։ Ես քաջատեղյակ եմ, ես գիտեմ, որ նրանք շատ լավ սնվում են, պարզապես մի քիչ ուրիշ է, երբ որ… Սրտիդ կամքն է։ Այ Վերջացավ, կանգնենք շարք, մինչև մեր հերթը կա։ Խոհանոցում իհարկե ինձ ամեն ինչ բացատրեցին, ասացին, որ ամեն ինչ գրված է, ամեն ինչ կալորիականությամբ հարուստ է, ամեն ինչ ավելի լավ է արվում, քան մենք պատկերացնում էինք, բայց քանի որ կա սովորույթ հայկական, որ զինծ առայողին պիտի անպայման տանեն, ինչ են ասում դրան։ Տուլիկ։ Տուլիկ, հետևաբար ես փորձեմ գոնե այստեղ մեր զինվորի համար բերածը տղաներին հյուրասիրենք։ Շատ համեղ է, ուղակի ակասում է մի քիչ գազարը, միսը։ Ասեմ, միսը բավականին համեղ էր։ Տիգրան, ես քեզ կսպանեմ։ Ինչ արած։ Ես մսակեր եմ, ես ես բանջարաբուսական բաներից բան չեմ հասկանում։ Ոչինչ, բարի ախորժակ։ Շնորհակալություն։ Մեկը համեղ էր։ Շատ։ Այստեղ առանց իսկա ես քեզ։ Աղջիկը զորամասում է։ Բնականաբար ի՞նչն է հետաքրքրում նրան առաջինը՝ շարային քայլվածք։ Իսկ կարեք սովորեցնել ինձ ձեր քայլերը, որովհետև ես առհասարակ սովորեմ աջ ոտքով քայլել, չասեմ սնահավատություն, բայց ինչքանով ես տեղյակ եմ, ձախ ոտքից է սկսում, կարող եք մոտավորապես բացատրել, ես կարծում եմ ընդունակ աշակերտ եմ եղել, կարող եմ սովորել։ Մեծ հաճույքով կսովորեցնենք եթե ժամանակ։ Հենց հիմա եմ ուզում տեսնել այն։ Խեղճ Հովսեփ, գրեթե քիմիկոս գիտնական է, փոխանակ իր լուրջ ու կարևոր մասնագիտությունից հարցնեն, ասում են քայլել սովորեցրու։
քայլել սովորելուց հետո բանակում հայտնված կնոջ երկրորդ ցանկությունը գրեթե միշտ լինում է կրակել սովորելը։ Մեր զինատեսակը հերկիզող սենքն է, նախատեսված է կարագործի կենթանի ուժը ոչնչացնելու, կոչվում է RPOA, հերկիզող զենք է։ Այսինքն ոնց է բացվում RPOA-ն։ Ռեակտիվնի պիխոտնի ագնի մոտ։ Իսկ այս զենքը քանի տեսակ լիցք ունի։ Զենքի համար նախատեսված է լիցքի 3 տեսակ՝ թերմաբարիչսկի, այսինքն ջերմաճնշային, կրակելուց հետո առաջացնում է բարձր ջերմաստիճան եւ բարձր ճնշում, ունի նաեւ զաշիգալնի։ Կներես, նա երան սա ուզում է փչացնել։ Ես չեմ ուզում փչացնել, ես տեղը սովորեցի, որտեղ են այդ հետո ցույց կտաս պատի։ Լիցքի տեսակը զարգանում է, ասինքն հերկիզողն է եւ դիմավոյ, ասինքն ծխային է։ Դե հիմա բացատրի զենքը, այդպես խոսում ես։ Ես մտածեցի, որ եթե հասարակ զենքի փամփուշտը դրվում է այս մասում, փամփշտանոցում, հա, այդտեղ այստեղ պետք է դրվի, այսպես արվի։ Փակաղակի շրջանակում, այո։ Ահա, դե դու հայերեն ասես քան։ Հետո այսպես արվի, հետո նոր սկսվի, հետո այս մետրերն ա որոշում։ Հա, մետրերը որոշեց, հետո ինչ ես անում։ Հետո դնում եմ ուսից կրակում եմ թշնամու։ Ո՞նց։ Ո՞նց ուզ, սենց։ Բա ինչի՞ չի կրակում։ Որովհետև չկա փամփուշտ, այ ճիշտ ասեց, ով ասեց։ Ճիշտ էր բացատրում։ Մոտավորապես։ Ուզում եմ եկես կողմ եւ լսիր ճիշտ պատասխանը։ Մանրամասն կբացատրես ոնց աշխատում զենք։ Լիցքավորումից հետո նշարարության համակարգը հարմարեցնում ենք մեր հետաքրող անհրաժեշտ օբյեկտերի վրա, բացակում ենք կրակ, թողնում զենքը ու լքում կրակելու վրա։ Երբ զինվորների հետ անմիջական շփման պահը հասավ, նա իրան զգաց, որ կանացի կերպարը մի կողմ է պետք դնել, քանի որ կան թեմաներ, որոնց մասին թեկուզ միլիոն երրորդ անգամ, բայց էլի ու էլի պետք է բարձր եւ լուրջ խոսել։ Մեկը ընդ նշանվում է, ձեզ դավաճանում է, մեկը գնում է, ես իմ ուր մեկի ինգերը մեկին դավաճանում։ Սա նորմալ է, երեխեք ջան, այդ նորմալ կյանքի ընթացք է։ Բա ուր եք, ինչի է կոմպլեքսավորվում։ Ախպեր, ես հայ սիրուն եմ։ Ձեզնով չի որոշվում սիրունությունը, կին ընդհանրապես գեղեցիկ է, նանո որ տղամարդը կարողանում է բարձրացնել։ Ուրեմն այդ 2 տարում հասցրեք ձեր տղամարդկային արժեքին, որ կարողanak յուրաքանչյուր կնոջը բարձրացնեք։ Երեխեք չի կարելի, հասկանում եք, չի կարելի տխրել։ Ամեն ձեր կյանքը տխրության, ձեր 10 տարին խլում է կյանքի։ Իսկ մարդ երբ որ մեռնում է, նույնիսկ 5 վայրկյան իր համար շատ թանկ է, նույնիսկ կրակով հիվանդի։ Վերջի վայրկյան ինքը խնդրում է Աստծուն, որ կյանք պարգևի Աստված իրան։ Ընդամենը պետք է հավատալ ու ապրել։ Այս 2 տարին, որ ասում եք, արա լավ բանակ են գնում, ես ինչ վատակամ քեֆ եք անում բանակի համար։ Դա կարակը հետ գալուց քեֆ արեք, որ պետությունը նենց հետ բար, որ պատերազմի մեջ չի։ Հովսեփին հաջողվեց մեկ օրում մեզ գիտակ քիմիկներ դարձնել։ Ավելի ճիշտ քիմիական պաշտպանության զորքերի օրինակ է լի զինվոր, ինչպիսին որ ինքն է։ Ոստի բարեխիղճ ծառայության համար քեզ տրամադրվում է 5 օր կարճաժամկետ դարձակուրդ։ Շնորհավորում եմ։ Եվ այսպես ծառայեմ Հայաստանի ապելցիանը։ Մեր կանացի գեղեցիկ գունեղ եւ հետաքրքիր հյուրին ասենք հաջողություն ու շարժվենք դեպի տուն։ Հայրենիք սրտուն ճանչեմ ես մարդու ախի մար քաղաքի դու կգամ ես կգի։ Հովսեփին տանը սպասում էր ոչ միայն ընտանիքը, այլ մի ամբողջ դպրոց, իսկ դպրոցի երեխաները, երբ տեսան Տիգրանին, Հովսեփի մասին մոռացան, չէ՞ որ անձամբ ինքը հերոս մանգուստներ իրենց դպրոց եկել։ Տիգրանը միակ ընթարթում հոլիվուդյան գերաստղի կերպարում հայտնվեց, երեխաները շրջապատել եւ ինքնագրեր էին պահանջում։ Հուզիչ տեսարաներ։ Տորագրելի, տորագրել։ Ամենը ես էս աղի համար, աղի հետո։ Տորագրել։ Ես ուզում եմ ասել։ Ինձ ասում եք։ Ոսեփ կներեք, ասես կոդ ասա տունից են եկել։
մեր դպրոցը դնորն նա։ Այդ տեսեք, մեր աշակերտները բոլորը հավաքված են, ես ուզում եմ, որ օրինակ ծառայի Հոսեփը, եւ այսօր անմոռանալի կլինի նրանց համար։ Տեսնում եք, ձեր աշակերտը ինձ զինվորադարձել։ Ես հենց այդպես էլ գիտեի, որ ինքը նման պատիվա բերելու մեր դպրոցին, չէի կասկածում, բայց ես անակնկալ էր մեզ համար, որի համար շատ շնորհակալ եմ։ Մենք էլ ձեզ ենք շնորհակալ, որ դասիրակել եք նմանատիպ աշակերտ։ Դպրոցից դուրս գալով, Հովսեփին անակնկալ տեսնելով, մայրը չափից ավելի հուզվեց, այնքան, որ սիրտը վածկեց։ Հովսեփ, մայրիկը տե։ Այո, մայրիկը սա։ Լավ։ Ոտերս արդեն դողումա։ Շատ ուրախ եմ, շատ։ Էսինչ մեծանակը կա, շատ շնորհակալ եմ։ Եվ ինչ հաղորդաշարա ես դու։ Հաղորդար, ես միշտ մեծ սիրով նայել եմ ձեր հաղորդաշարը, գիտեք, ու երազել եմ, ասլեմ, երանի մի օր են, մեր դուրը թակեն ու տղայիս բերեն, մեկ էլ միշտ ասում էի, ասում էի, ու ինք այնքան գաղտնապահա, ոնց չես ասել, տղա ջան, ոնց կարելա, բաց ինձ բան են անում, ես… Հա, երևի մրսում ա, շատ շնորհակալ եմ ձեզնից, անչափ գոհ, որտեղ այս հենց վերել եք ինձ նվեր։ Իսկ եթերում մարտիկ հաղորդաշարն էր։ Յանքս կտամ հայրենիքիս, հոգիս աստյուն պատիվս ինձ, զենքս որդուս իսկ զերս մայրերին կտամ։ Ապարդայած բարի ժպիտ, Վերջին խոսքեր պատիվ ունեմ, բիբլիական մասիսի պես, դուք միշտ հզոր, այո, սպաներ, պատիվ ունեմ,